Եվրոնեստի ներկայացուցիչներ, պատգամավորներ, եվրոպական և այլ երկրների պաշտոնյաներ։ Այսօր այստեղ ենք ի աջակցություն Հայաստանում պահվող քաղբանտարկյալների և Բաքվում պատանդարված մեր հայրենակիցների։ Ցավոք սրտի մենք ևս մեկ նոր ակցիան ենք իրականացնում ի աջակցություն քաղբանտարկյալների, քանզի քաղաքական բանտարկյալների թիվը Հայաստանում գնալով միայն աճում է և օրվա կառավարիչները իրականացնում են ռեպրեսիոն գործողություններ, որոնք որևէ կապ չունեն ժողովրդավարության հետ։ Հայաստանի Հանրապետությունում այսօր չկա խոսքի ազատություն և այսօր դուք տեսնում եք այստեղ տասնյակ մարդկանց լուսանկարներ, ովքեր Հայաստանի կամ Բաքվի բանտերում են։ Եվ այսօր մենք այստեղ ենք ասելու, որ Հայաստանի քաղաքացիները չեն համակերպվելու այս իրավիճակի հետ, չեն համակերպվելու եվրոպական տարբեր կառույցների լռության հետ։ Մենք տեսնում ենք, որ տարբեր կառույցներ տեսնելով և իմանալով իրականությունը լռում են և գործուն քայլեր չեն ձեռնարկում, որպեսզի Հայաստանում վերականգնվի ժողովրդավարությունը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում մարդիկ կալանավորվում են իրենց խոսքի, իրենց կարծիքի համար։ Այսօր մենք ուզում ենք արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքական գործիչները իրենց ընդդիմադիր հայացքները արտահայտելու համար հայտնվում են բանտերում և եվրոպական այլ արժեքները, որոնց անկյունաքարը միանշանակ լռությունը չէր, այլ գործողություն անելն էր, մենք տեսնում ենք, որ այսօր որևէ գործողություն, որևէ գործընթաց և որևէ շոշափելի առաջընթաց այս թեմայի շուրջ չի արձանագրվում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն ընդունում այս ռեպրեսիաները և չեն պլանավորում ապրել դիկտատուրայի ռեժիմի ներքո։ Երեկ կալանավորվեց Մասիս խոշորացված համայնքի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը, ում շինցուկ հրեական գործի շրջանակներում բանտարկեցին 6 տարի 3 ամիս ժամկետով։ Դավիթ Համբարձումյանը հանդիսանում էր Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու իմպիչմենտի գործընթացի մեր միասնական, ընդդիմության միասնական թեկնածուն։ Մենք այսօր այստեղ ենք ասելու, որ մենք աջակցում ենք բոլոր քաղբանտարկյալներին, ես խոսքս փոխանցելուց հետո անպայման կընթերցեմ բոլոր քաղբանտարկյալների անունները Հայաստանում և Բաքվում գտնվող։ Այսօր մենք ուղերձ ունենք և մեր ուղերձը հստակ է։ Այդ ուղերձի անունը ազատություն է։ Եվ քանի որ դուք, հարգելի գործընկերներ, չեք հասկանում իմ լեզուն, ես կգոռամ, կկոչեմ այդ բառը ձեր լեզվով։ Freedom! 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 Խոսքս փոխանցում եմ